ԱՄՆ տուրիստական վիզայի հարցազրույցին, հյուպատոսը հիմնականում գնահատում է երեք կարևոր պայման։ Առաջինը՝ ուժեղ կապերը ձեր երկրի հետ։ Դուք պետք է ցույց տաք, որ ունեք կայուն աշխատանք, բիզնես, ընտանիք կամ գույք Հայաստանում։ Այս ամենը ապացուցում է, որ ձեր այցը ժամանակավոր է և դուք կվերադառնաք։ Երկրորդը՝ ֆինանսական կայունությունը։ Կարևոր է ցույց տալ, որ դուք կարող եք ինքնուրույն վճարել ձեր ճանապարհորդության ծախսերը՝ ավիատոմս, հյուրանոց, առօրյա ծախսեր։ Սովորաբար դա ապացուցվում է բանկային հաշվով, աշխատավարձով կամ բիզնեսի եկամուտներով։ Երրորդը՝ հստակ նպատակ ճանապարհորդության համար։ Դուք պետք է կարողանաք պարզ ներկայացնել, ինչու եք գնում ԱՄՆ, որքան ժամանակ եք մնալու և որտեղ եք բնակվելու։ Եթե այս երեք պայմանները ճիշտ ներկայացվեն, ձեր վիզայի ստանալու հնարավորությունները զգալիորեն բարձրանում են։ Fast Visa USA գործակալությունը կօգնի ճիշտ լրացնել բոլոր փաստաթղթերը, պատրաստվել հարցազրույցին և մեծացնել ձեր վիզա ստանալու շանսերը։ Դիմեք մեզ խորհրդատվության համար։